Երեկանցուրի ցում Նիկոլ Փաշինյանն ավելի հստակեցրեց իր դիրքորոշումը Արցախի հետ կապված։ Ասաց. 86,640 կիլոմետրը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը, բայց պետք է արձանագրել, մենք ասում ենք, որ ԼՂ հայության իրավունքների ու անվտանգության հարցը պետք է քննարկվի Բաքու Ստեփանակերտ ֆորմատով։ Ապա կրկնեց այն միտքը, թե ՀՀ բոլոր կառավարություններն անցյալում ճանաչել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Իսկ ես ավելի եմ կոնկրետացրել, ՀՀ-ն պատրաստ է ճանաչել Ադրբեջանի 100 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը։ Եթե մենք այս հարցում Ադրբեջանի հետ ճիշտ ենք հասկանում իրար, Հայաստանը այո ճանաչում է Ադրբեջանի 86,600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, այն ըմբռնմամբ, որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի 29,000 կիլոմետր տարածքային ամբողջականությունը։ Իսկ ժամանակին իջեցնենք հայտարարում էր, առանց Արցախի չկա Հայաստան, եւ պաշտպանել Արցախի ժողովրդի իրավունքը նշանակում է